Երևս բոլորը ծերյակ եք, որ անկայ շապատ տեղ ունեցավ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերահաջողովի հերթական նստաշրջանը, ունիսյան նստաշրջանը, և նստաշրջանը մեր պատվիրակության համար բավականին և ծանրաբեռնված էր և պատասխանատու էր։ Պատվիրակությունը մասնակցել է 7 հոգանոց կազմով, Ռոմանտիկին Ռազորաբյանը, Աթինե Հովանեսյանը, Մհեշ Ալգերյանը, Արմեն Ռոստամյանը, Լևոն Զուրաբյանը և Վահան Բաբայանը, որը նոր անդամն է մեր հանձնաժողովի, մեր պատվիրակության։ Դուք կարծում եմ տեղյակ եք, որ պատվիրակությունը շատ լուրջ աշխատանքն էր կատարելու, կասեի մարտահրավեր, որովհետև գլխավոր խնդիրը Ադրբեջանի ժողովրդավարական հաստատությունների վերաբերյալ զեկույցն էր, որ դրված էր լիազում ազգի օրակարգում, և այդ զեկույցը առաջին հերթին գերխնդիր ուներ, գերնպատակ ուներ, այդ գերնպատակը ոչ թե անդրադառնալ Ադրբեջանի ժողովրդավարական հաստատությունների և իրական իրավիճակին, որ տիրում է Ադրբեջանում ժողովրդավարության հետ կապված, այդ գերնպատակը իրենք ի վերջո դա չհասցրեցին, դա այդ զեկույցում զետեղել Լեռնային Ղարաբաղի օկուպացիայի և Լեռնային Ղարաբաղի և 7 հարակից շրջանների օկուպացիայի վերաբերյալ բառակապակցությունը, նախադասությունը, որի համար հսկայական աշխատանք էր կատարված, ինչպես դիվանագիտական, ուրեմն կառույցները, ինչպես ադրբեջանական, թուրքական և հարակից պատվիրակությունները, իրենց ամբողջ ֆինանսական և այլ ազդեցություններով հանդերձ, և ի վերջո անգամ դա, ինչպես ասեցի, չթացրեցին, որովհետև Ադրբեջանի պատվիրակության ղեկավարը վերջին պահին արդեն, երբ տեսավ, որ ամբողջությամբ փորձում է այս կետերը, դիմեց Եվրոխորհրդի վեհաժողովին, խնդրելով, որ ինչ ուզում եք ասեք և գրեք, միայն այս նախադասությունը, որը իմաստն է այս զեկույցի, թող պահպանվի։ Իհարկե սա նոնսենս է, երբ որ ժողովրդավարական ինստիտուտներին վերաբերող զեկույցի գեր խնդիրը կամ իմաստը օկուպացիան է, և պատվիրակներից շատերը ձայն բարձրացրեցին, ուրեմն բացարձակ անդրամաբանական համարելով այս բացատրությունը, որ ժողովրդավարական հաստատությունների այս պայտառակ վիճակը, որ Ադրբեջանում գոյություն ունի, կապված է օկուպացիայով կամ բացատրվում է նրանով, որ իրենք կորցրել են տարածքի 20% կամ ունեն քաղաքականներ։ Սա պատվիրակության գերխնդիրն էր, ես ուզում եմ օգտվելով առիթից գնահատական տալ, գնահատել բոլոր ուրեմն աշխատանքները, որ կատարվել են, ինչպես պատվիրակության անդամների, այնպես էլ մեր արտգործնախարարության կառույցների, ես նախորդ մեր ակտիվիստների ժամանակ առիթ եմ ունեցել ասելու, որ Եվրոպայի խորհրդում, ինչպես նաև այլ միջազգային կազմակերպություններում, կարծում եմ լավագույն ձեռագիրը կամ ոճը աշխատանքային դա պիտի լինի բոլոր ուժերը, մեր հնարավոր ուժերը մաքսիմալ միավորել, և այդտեղ ես մի մեծ եռամիացություն եմ տեսնում, դա մեր սփյուռքի հաստատություններն են, որոնք այս անգամ ևս ակտիվ մասնակցել են և աջակցել են մեր իրենց երկրներում պատվիրակների հետ աշխատանք կատարելով, դա նաև մեր արտգործնախարարության կառույցների աշխատանքն է, որովհետև հսկայական աշխատանք կատարեցին այս անգամ դեսպանները, դեսպանատների աշխատակիցները եվրոպական բոլոր մայրաքաղաքներում ԵԽԽՎ անգամ պատվիրակների հետ բացատրական, բավական լուրջ տեղեկատվական աշխատանքներ տանելով, և վերջապես պատվիրակությունը, ես կարծում եմ դուք հիշում եք, որ պատվիրակությունը բաղկացած է մեր ընդդիմադիր բոլոր ուժերի, 5 ուժերի ներկայացուցիչների, և ընդամենը 2 սենք ես և Արփինե Հովանեսյանը մեծամասնության ներկայացուցիչները, բայց ուզում եմ ընդգծել, որ մի թիմ դարձած համախմբված աշխատանք ենք կատարել, և յուրաքանչյուրը անհատապես փորձել է մաքսիմալ ներդրում ունենալ այս աշխատանքի մեջ, ես ուզում եմ ընդգծել մեկ առմեր, դժվարին աշխատանք է եղել նաև Զորաբյանի աշխատանքը, որովհետև ես և ինքը և Վահան Բաբայանը անդամացում են Եվրոպայի պահպանողականների քաղաքական խմբի, դա մի բարդագույն խումբ է, որտեղ մենք համարյա բնական դաշնակից չունենք, և հակառակը մեր հակառակ բևեռը ամբողջությամբ ներկայացված է, այդտեղ մեծամասնություն են կազմում բրիտանացի, թուրք,
ադրբեջանացի պատվիրակները եւ ամբի մեջ թվովել են իրենք մեծամասնություն, ոչ միայն իրենք պատվիրակությունների մեծամասնությունն է, եւ բավականին ուրեմն դժվար աշխատանք է, որ պետք է փորձել այդ պրեսի, այդ ճնշման տակ մեկ առ մեկ այն մարդկանց, ով հնարավոր է տրամաբանական միջոց խոսք հասցնել, այդ խոսքը կատարել։ Ուրեմն լիբերալ դեմոկրատների խումբը, գիտեք, որ բավականին այսպես Հայաստանի նկատմամբ հաճախ հանդես է գալիս քննախույզ ոչ նպաստավոր հարցադրումներով, եւ այս խմբում հսկայական աշխատանք կատարեց Լևոն Զուրաբյանը։ Այս խմբի ներկայացուցիչները, ԱԳ-ի ներկայացուցիչները ոչ միայն իրենց քրեատիվությունով, նախ եւ առաջ մոնիտորինգի խմբում իրենց մասնակցությունով, հարցադրումներով մեծ պայքար մղեցին, մեծ հետ միասին մեծ պայքար մղեցին ԱԳ-ի խմբի ներկայացուցիչները եւ մոնիտորինգի խմբում եւ միագումարություն եւ քրեատիվ եւ ելույթներով եւ քրեատելով։ Ուզում եմ առանձնահատուկ ձևով նշել սոցիալիստների քաղաքական խմբի աշխատանքը, որովհետև մեր մեծագույն հենարանը հանդես եկան սոցիալիստների խումբը, եւ այստեղ ուրեմն մեծ աշխատանք, որը տարիներ շարունակ կատարում է Արմեն Ռուսամյանը, մեր պատվիրակության հնաբնակներ եւ հեղինակավոր պատվիրակը Եվրոպայի խորհրդում, եւ սոցիալիստները մեզ տվեցին 26 ձայն, որը ամենամեծ ձայնն է քաղաքական խմբերի մեջ։ Բացի դրանից սոցիալիստները նաև շատ լուրջ արմատական պայքարով հանդես եկան եւ մեծ մասամբ նաեւ ներկայացրեցին այն պահանջները, որոնք վերաբերում են Եվրոպայի խորհրդում հակակոռուպցիոն պայքարի, Եվրոպայի խորհրդում խորհուրդը վերադարձնելու իր առաքելությանը շահերի կազմակերպությունից նորից վերադառնալու արժեքների կազմակերպությանը, այդ պայքարի, այսպես անդունակարերի մեծ մասը նաև սոցիալիստներն են։ Եվ ուզում եմ նաև նշել, որ ժողովրդական կուսակցությունների քաղաքական խումբը, EPP խումբը, որին անդամակցում է նաև հանրապետական կուսակցությունը, որը Եվրոպայի խորհրդի ամենամեծ խումբն է եւ բազմաթիվ երկրների, բազմաթիվ կուսակցությունների եւ տարբեր անհատների շահեր այստեղ միախառնվում են, եւ այս անգամ Արփինե Հովանեսյանը եւ Մհեր Շահգեբյանը աշխատել են այդ խմբում, եւ այն ռոզեն բայտերից երկրորդ բավական ձայներ ստացել են, թեև պակաս քանսոցիալիստների խմբից, բայց այնուամենայնիվ էականորեն նրանք մեզ աջակցել են։ Սա նաև մեր գործընկերների աշխատանքի արդյունքն է։ Երկրներ կան, մի շատ երկրներ, որոնք մեզ աջակցել են, ուզում եմ ևս երախտիքի խոսք ասել, Իտալիայի պատվիրակությունը, Ֆրանսիայի պատվիրակությունը, ինչպես միշտ Հունաստանի պատվիրակությունը, Բելգիայի պատվիրակությունը, շվեյցարացիները շատ ակտիվ ձևով աջակցեցին մեր հարցադրումների մեջ, տեսնելով նաև համընդհանուր եվրոպական արդարամիտ հարցադրումներ։ Գերմանիայի պատվիրակությունը աննախադեպ կերպով կանգնեց մեր հարցադրումների պաշտպան, կանգնեց մեր կողքին, եւ ուրեմն այս ամենի արդյունքը սա նաեւ ուրեմն համեմելով տակտիկական աշխատանքի հետ, որովհետեւ արվել էին այդ հարցի վերաբերյալ 5 տարբեր առաջարկներ, առաջարկների մի մասը ստորագրված էին մեր կողմից, մեր պատվիրակների, մյուս մասը ստորագրված էին նաև մեր ընկերների, եվրոպական տարբեր պատվիրակների կողմից, եւ այս ամենը իրար հետ բերեց նրան, որ ի վերջո ԵԽԽՎ-ը լիագումար նիստի ժամանակ մոնիտորինգի նիստում առավելություն ունենալուց հետո նաև մենք կարողացանք լիագումար նիստում ապահովել այդ առավելությունը, եւ այսպես ասեմ, սթափ դատողությունը մի պահ վեր կանգնեց, վեր եղավ, վեր գտնվեց այն պատվիրված ձևակերպումից, որ փորձում էին առաջ մղել ադրբեջանական լոբիստները։ Ես հեռու եմ այն հանգամանքից, այն վերաբերմունքից, որ անտեղի մեծացնեմ եւ ուրճացնեմ փաստաթղթի նշանակությունը, ինչպես յուրաքանչյուր ԵԽԽՎ փաստաթուղթ, նաեւ հեռու եմ այն մոտեցումից, որ պետք է արհամարական կամ իգնորով, նվազացնելով այդ փաստաթղթերի նշանակությունը, որ ընդունում են ԵԽԽՎ-ում, բայց ուզում եմ ասել, որ տվյալ փաստաթղթի քաղաքական նշանակությունը շատ
բարձրի, որովհետև հենց այդ բանաձևումը, որից մենք կարողացանք ազատվել Լեռնային Ղարաբաղի եւ Հարակի 7 շրջանի օկ շրջանների օկուպացիա, այդ բառակապակցությունը, այդ ձևակերպումը, ուրեմն դրված էր որպես գլխավոր գերնպատակ եւ դրա համար մեծաջանքեր էին գործադրված, ես կարող եմ անգամ ասել, որ սկսած Եվրոպայի խորհրդին անդամակցելու օրվանից մինչև օրս ադրբեջանցիների հետևողական քայլ առ քայլ կատարած փոքրիկ-փոքրիկ առաջադիմություններով այդ ձևակ այդ բանը թեմայի մեջ փոքրիկ առաջադիմություններով անցած այս հստակ ճանապարհի կարծես դրամաբանական գագաթնակետը պիտի հանդիսանար այս ձևակերպումը, եթե դա չանցներ, եւ մենք ունեցանք այն, որ ձևակերպումը չանցած, դրա քաղաքական նշանակությունը կրկնում շատ բարձր է։ Ուզում եմ ասել, որ ողջ շաբաթվա ընթացքում պատվիրակությունը ծանրաբեռնված աշխատել է, մենք ունեցել ենք քաղաքական կոմիտեներում, ոլորտային կոմիտեներում նույնպես բավականին խնդիրներ, եւ այդ խնդիրների, դրանք ընդհանրի խնդիրներ են, այդ խնդիրների վերաբերյալ նույնպես պատվիրակության բոլոր անդամները ակտիվ մասնակցել են եւ քաղաքական խմբերում եւ հանրաժողովներում եւ նաեւ դիագումար նիստերի ժամանակ կարծում եմ շատերը հետևել են լիագումար նիստերին եւ նաեւ ուշադիր եք եղել այն ելույթներին, որ ունեցել են, ելույթներով հանդես են եկել մեր պատվիրակությանը Արփինե Հովանեսյանը, Լևոն Զուրադյանը, շատ կարևոր հարցադրումներ հնչեցրել է Նայր Զորադյանը, Վահան Բաբայանը։ Ես ուզում եմ նշել, որ պատվիրակությունը այս ամբողջ շաբաթը անցկացրել է շատ ծանրաբեռնված եւ շատ համախմբված աշխատանքով, եւ կարծում եմ, որ մեզ համար կարևոր կլինի, որ մենք ապագայում ևս հաջորդիվ կարողանանք այս դերագիրը պահել համախմբվածությունը եւ նման մոտեցումը բոլոր ուժերը միախմբված աշխատելու, որովհետեւ հաջորդ ուստերին ևս մենք ունենալու ենք շատ կարևոր խնդիրներ, հարցեր, եւ նաեւ ունենալու ենք տոտալ մոբիլիզացիա եւ հետ հարթակում ադրբեջանական պատվիրակության կողմից, որովհետեւ կարծում եմ նկատեցիք, որ Ադրբեջանում բավականին հիստերիկ պահվածք է, եւ առաջին հարվածից հետո իրենք փորձեցին արդեն բարձրաձայնել Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերահաջողովը լքելու մասին միտքը, կարծում եմ, որ մենք ապագայում ևս շատ լուրջ պայքարի մարտի դաշտում ենք գտնվելու, եւ ուզում եմ եւ իմ գործընկերներին, պատվիրակության անդամներին եւ մյուս բոլոր մասնակիցներին այս փուլում, ովքեր աջակցել են այս խնդիրների լուծմանը, ոչ անել, որ հետագայում ևս մեր ձեռագիրը, մեր մոտեցումը այսպիսին պետք է լինի։ Ուզում եմ խնդրել, որ մեր պատվիրակության անդամները ևս իրենց ասելիքը ասեն։ Շնորհակալություն հայերի վերաբերողներ, ես հետաքրքրել եմ ավանդաբար չեմ մասնակցում պատվիրակության ակտիվիստների, ոչ այն պատճառով, որ նպատակահարմարի չեմ գտնում, այլ ըստեղության ողջ շաբաթվա ընթացքում իր աշխատանքը հայաստանյան մամուլը բավականին ակտիվորեն լուսաբանում է։ Այս անգամ որոշեցի պատվիրակության ակտիվիստին մասնակցելու մի քանի կարևոր շեշտադրումներ անելու համար։ առաջինը առանցքային է, ինչի մասին մենք խոսում ենք վաղուց, որ մենք չենք կարողանում ճիշտ եւ իրագետ աշխատեցնել Հայաստանում միջազգային պատվիրակություններ, եվրոպական երկրներում մեր դեսպանություններ եւ Թուրքի մեր կառույցներ, այդ կարևոր օղակը չէ աշխատում, ամեն մեկ առանձին գործներ անում, շատ հաճախ ոչ համակարգված, որի արդյունքում մենք ունենում ենք ոչ մեզ համար շահեկան արձանագրումներ։ Ես պիտի ասեմ, որ իրապես առաջի անգամ այս երամիացությունը շատ ճիշտ եւ գրագետ աշխատեց։ Ուղղակի օրենք հայտին աշխատեցի Եվրոպական Միությունում մեր մի քանի դեսպաններ, և ես ուզում եմ իմ անկեղծ շնորհակալությունը հայտնել այդ դեսպաններին, հրաշալի աշխատեցին Թուրքիի մեջ մի քանի տարուցներ, և իհարկե հայտին աշխատեց պատվիրակությունը, պատվիրակության յուրաքանչյուր անգամ ինչի մասին նշեց նաև Տիկի Նախբերյանը, այո, մենք մեր երկրի ներսում տարբեր քաղաքական ուժերը կարող ենք ունենալ տարաձայնություններ և ունենք տարաձայնություններ, և մենք ազատ ենք մեր տարաձայնությունները հրապարակային բարձրաձայն հայտնելու, բայց շատ կարևոր է, որ միջազգային հարթակներում մենք կարողացանք և կարողանում ենք հանդես գալ որպես մեկ միասնական թիմ, և
ես այս հիշում եմ Տիկին Հանդարյանի տեսակետը, որ այս ինչ որ արեց Լևոն Զուրադյանը լիբերալ դեմոկրատների խմբում, դա ուղղակի աննախադեպ էր, ուղղակի աննախադեպ էր, որովհետև այս խումբը միշտ չէ, որ շատ բարեհաճ է եղել Հայաստանի հանդեպ և երբևէ որևէ առիթ բաց չի թողել Հայաստանի քննադատելու համար, ինչ որ արեցին մեր մյուս գործընկերները իրենց խմբերում, Արմեն Ռուսթանյան սոցիալիստների խմբում, բոլորը, արցիները, մհերը, բոլորը իսկապես արվեց առավելագույնը, որովհետև մենք հասկանում էին, պիտի դուր չտար, որ միջազգային որևէ հաստատություն, անկախ նրանից այդ հաստատությունը իրավական ուժ ունի թե ոչ, անկախ այդ հաստատությունի իրավական արժեքից, սպրդի մի ձևակերպում Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ, որը երբևէ չի եղել որևէ միջազգային հաստատություն. Իսկ Ադրբեջանի նպատակն էր անել հնարավորը, որ պիտի նույնիսկ ամբողջ տեքստը հանվի, ամբողջ տեքստը փոխանունի ցանկացած ձևակերպմամբ, ընդհուպ իրենք համաձայն էին, որ տեքստում արձանագրվի, որ Ալի Եվը Եվրոպայի վերջին դիկտատորն է, որ ադրբեջանական բանտերը լցված են լրագրողներով, ակտիվիստներով, որ քաղ բանտարկյալներով, որ կտրտանքների ենթարկում քաղ բանտարկյալները, ադրբեջանական պատվիրատության ղեկավարը, որը մեր խմբում է Եվրոպայի պահպանողականների և ռեֆորմիստների խմբում է, ասաց, որ իրենք անգամ պատրաստ են կողմ քվարկել հակաադրբեջանական ցանկացած ձևակերպման միայն Բեհաժովովը այդ ձևակերպումը այն է, որ Եվրոպայի խորհուրդը քաջատեղյակ է Հայաստանի կողմից Լեռնային Ղարաբաղի և Ադրբեջանի 7 այդ հրավյալ տարածքների օկուպացիայի ձևակերպումը մնա ավելի Ադրբեջանի համազեկուցող Թադեուշ Իլինսկի, որ Ադրբեջանի թիմ 1 ակտիվ լոբիստներից է Եվրոպայի խորհրդի կներեցիմ այդ ձևակերպման համար բացահայտ բազար առաջարկեց պահել այդ ձևակերպումը, դրա փոխարեն ավելացնել Ադրբեջանի քննադատող Ալիևի կլանի քննադատող ցանկացած ձևակերպում, բայց Եվրոպայի խորհուրդը ի պատիվ եվրոպացիների բազմաթիվ գործընկերների ուղղակիորեն շատ այսպես արժանապատիվ կերպով մերժեց այդ անարժանապատիվ գործարքը, այդ առաջարկը ադրբեջանցի համազեկուցողին։ Եվ երկրորդ դիտարկումը, որ ես ուզենամ հայտնել, որովհետև թե մեր Ստրասբուրգ մեկնելուց առաջ, երբ թե դրանից հետո հնչում են գնահատականներ, որ պատվիրատությունը ակտիվ չի աշխատում, արդյունավետ չի աշխատում, հիմա էլ որ միևնույն է հաստատությունը իրավական ուժ ունի և այն է, և այն է, քանիցս ասել եմ, հիմա ևս ցանկանում եմ ասել, եթե Հայաստանի Հանրապետության խորհրդարանում կա մեկ պատգամավոր, որը վստահ է իր ուժերի վրա, որ կարող է, ինչպես ես իմ ելույթում նշեցի, Ադրբեջանի կողմից պատանդ վերցրած Եվրոպայի խորհրդում աշխատել շատ ավելի արդյունավետ, քան աշխատում է այստեղից, այստեղ նստած մեզանից յուրաքանչյուրը, ես ինքս պատրաստ եմ Բարձրաց Հայաստանի քրոցայով իմ տեղը վիճել այդ առավել արդյունավետ աշխատող պատգամավորին։ Մենք ըստ էության աշխատում ենք մինի մեջլիսում, Եվրոպայի խորհուրդը այսօր Ադրբեջանի կողմից պատանդ վերցված կազմակերպություն է, միլի մեջլիսի դուրսը ձեռնարկությունը։ Եվ եթե կգնում եմ, կա մեկը, որը պատրաստ է առավել արդյունավետ աշխատել, ես որպես Բարձրաց Հայաստան խորհրդարանական խմբակցության ղեկավար, իմ կվոտան պատրաստ եմ դիջել այդ պատգամավորին։ Ես ահա այսպես, որ ուզում եմ ասել, նաև ինչպես նշեց Տիկին Նազարյանը, բացի այդ Ադրբեջանի ժողովրդավարական ինստիտուտների մասին զեկույցից, որը պիտի վերաբերեր Ադրբեջանի, այլ ոչ թե Հայաստանի, դա նույն բանն է, որ ասենք Հյուսիսային Սահակարությանոցի հարուցքի թեմայով զեկույցում ներառվել է պարբերությունը, համազեկությունը բացարձակ նույնն է, այլ աշխատանք ևս տարվել է, թե Սարսանգի խնդրով ես շատ կարևորում եմ նաև իմ գործընկեր Վահան Բաբայանի ելույթը, որն անդրադառնում է չճանաչված պետությունների կրթական իրավունքին, որ չճանաչված պետությունների երիտասարդները բոլոր դիքանի միջազգային կոնվենցիաների համաձայն իրավունք պիտի ունենան ինտեգրվելու եվրոպական կրթական տարածքին։ Սա շատ կարևոր խնդիր է, որը բացահայտվել է։ Թերևս այսքանը, ինչ ես ցանկանայի ասել, եւ ինչի համար ես մասնակցում եմ պատվիրատության ակտիվիստի Հնարավորություն պատվիրակության ղեկավարի և իմ գործընկեր Տիկին Նահրազորադյանի իսկ համապարտակ և մանրամասն ներկայացումից հետո բնականաբար շատ բան թերևս չկա ավելացնելու։
Ես մի քանի դիտարկում ինքս էլ ցանկանում եմ ներկայացնել, իրապես կա եւ պատվիրակության ղեկավարը, եւ թիկին զորավարը նշեցին պատվիրակության համատեղ եւ համախմբված աշխատանքի մասին։ Ես թեև այսպես խմբարկում ներկայացրեցին եւ կատարված աշխատանքները եւ դրա բարդությունները, ես իրականում այստեղ ցանկանայի պարզապես պատվիրակության ղեկավարի գլխավորությամբ, այլևս անուններ չթվարկել եւ ասել, որ բարդ աշխատանքի կատարված եղել իրականում բոլորի կողմից, հատուկ ցանկանայի նշել, ինչպես արդեն նշեցին, արտաքին գործերի նախարարության հետ մեր խիստ արդյունավետ եւ համատեղ համագործակցությունը, ինչպես նաեւ Ստրասբուրգում հայաստանյան ներկայացության կատարած ջանքերը, ներդրած ջանքերը, որոնք անընդհատ այնտեղ գտնվելով պարբերական այսպես աշխատանքներ են կատարում ԵՀԽՎ բոլոր պատվիրակների հետ։ Իրականում այն կատարեց հայաստանի պատվիրակությունը, թերևս այնտեղ էլ պետք գտնվել հասկանալու համար, թե ինչ գերմարտական ջանքեր էին կենտրոնացած, ու հատկապես ուզում եմ սա ասել 3-7 օրվա առավոտյան մոնիտորինգային հանձնաժողովի միջից հետո, երբ պարզ դարձավ, որ մեր ներկայացած փոփոխություններից 5-ից 4-ը մոնիտորինգային հանձնաժողովը դրական եզրակացում է դրանց ներկայացրել, իսկ դա նշանակում է մեծապես պայմանավորել ՎՀ ժողովում քվեարկությունը։ Խորհրդարանական ՎՀ ժողովը, որպես ընդհանուր կանոն, հետևում է հանձնաժողովի ներկայացած երաշխավորություններին, եւ դրանից հետո տեսնել, թե տաժ ընդհանրացում, մինչև քվեարկություն, երեկոյան քվեարկություն, Ադրբեջանը հարակից երկրներից անգամ ինչ քանակությամբ լոգիստները, ուրեմն այսպես, եթե կարելի է բառն օգտագործել, ներմուծել ՎՀ ժողով, որոնք շրջում էին ամենուր միջանցներում, դահլիճում, չգիտեմ, սրճարաններում եւ ամենուր պարզապես այսպես մաթեին որսում, որպեսզի խնդրեն, համոզեն, կաշառեն, որպեսզի նրանք քվեարկեն այնպես, ինչպես ճիշտ հակառակը, ինչպես երաշխավորել է հանձնաժողովը։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր պատրիոտական բոլոր անդամներին իրենց աշխատանքի կատարած աշխատանքի համար, բոլոր խմբերին, որոնք որտեղ ողջամիտ մարդիկ դեռևս շարունակում են պահպանվել, թե սոցիալիստների խումբը, եւ թե արդյունքում ինչպես պատվեց նաեւ ամենաբազմամարդ ԵԺԿ խումբը, որտեղ կրտին, որի ղեկավարը ուզում եմ հիշեցնել, ամենահայտնի ադրբեջանցի լոբիստն է եւ նաեւ ԶԵԿ-ի համահեղինակներից մեկը, Պետրո Աբրամունդը, ԵԺԿ-ի խումբը, որը ակնհայտորեն, անգամ եթե չլիներ ադրբեջանական լոբինգը, խմբի անդամները պարզապես զուտ ղեկավարին չհակադարձելու համար չենել ցանկանում հակառակ քվեարկություն իրականացնել, բայց այդ խումբը եւս գալի չափով սատարեց մեր ներկայացած փոփոխությունները, ինչեւ ամփոփելով խոսքս, ուզում եմ ասել, որ այս աշխատանքը եւ կամ այս հաղթանակը մեկ անգամնա բնույթ չի կրում, սա շարունակական աշխատանք է, որովհետեւ ինչպես իքին զորակալը նշեց, գալի աշխատանքներ կատարված են թե սարսանգով, թե եւ թե մյուս հակահայկական զեկույցով, եւ մեր պատվիրակության աշխատանքը պիտի լինի այդպիսին նաեւ շարունակաբար հաջորդ ճակատամարտերում։ Շնորհակալություն։ Ադրբեջանի միլի հեջրիսի դուստը ձերնարկություն։ Պարզապես մենք կարողացանք մեր ճիշտ և գրագետ համախմբման արդյունքում, նաև այն արդյունքում, որ ադրբեջանական պատվիրակության ղեկավարը դահլիճում ուղղակիորեն մատ է հաստալիս եվրոպացի պատգամավորների վրա և ասում է, դուք վճարված եք և դուք պիտի քվեարկեք, մենք կարողացանք, կրկնում եմ, բազմաթիվ կոմպոնենտների համադրության արդյունքում հասնել նրան, որ մեզ համար
կենտական վտանգավորություն ներկայացնող ձևակերպումը հանդի, բայց որ Ադրբեջանը շարունակում է պատան պահել Եվրոպայի խորհուրդը, երբ որ սեպտեմբերյան նստաշրջանից սկսած նրանց եռապատիկ, քարապատիկ լոբիստներով և Խաբյալի թուփերով զինված են հայտնելու Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վայրագողի շենք, դրանից որևէ մեկը չկարկացի, ես բնավ ասացի, որ ադրբեջանական լոբիստ աշխատել, նրանք արեցին առավելագույնը, ավելին, անհամայն պատգամավորները, ովքեր այդ նստաշրջանին չէին եկել իրենց լոբիստներին, նրանք համակտոնս գնվեց հատուկ, որ պիտի հասնել երեկոյան քվեարկության, բայց անգամ դա չկարողացավ, այս անգամ իրավիճակ փոխվեց։ Ես եվս ցանկանում եմ հարցադրման համարադառնալ, իրականում տեսեք, պատվիրակության աշխատանքը մեկ անգամյա գնում չի կրում և միշտ չէ, որ ինչպես Տիկին Դորականն ասաց, շղթայի բոլոր օղակները անխափան աշխատանքին ապահովում։ Շատ իրավացիորեն նշվեց, ադրբեջանական լոբիստներն արեցին առավելագույնը։ Ես երբ իմ նախնական խոսքում նշեցի, որ անգամ հարակից մոտ եվրոպական երկրներից բերման էին ենթարկվել, ներմուծվել էին ԵԽԽՎ-ը, պատահական չասեցի։ Ընդհանրապես 2-3 ժամվա ընթացքում այնտեղ էին այնպիսի մարդիկ, որոնց կարելի էր տեսնել Հոլանդիայում, Բրյուսելում և այլ տեղերում, այլ չասած պատվիրակների ներմուծման մասին։ Այս անգամ շղթան աշխատեց անխափան, բայց ամենևին չի նշանակում, որ այդ աշխատանքը Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերահաշվողում այլևս ավարտվել է, կամ այնտեղ բոլորը հասկացան, թե ինչ վատ պետություն է Ադրբեջանը, թե ինչ խայտառակ վիճակ է այնտեղ, եթե դրանից հետո հայերը ինչ ասեն, իրենց գլուխները այսպես դրական խոնարհելու են ու ասեն, այո, ինչպես դուք ասեք, ոչ, սա ծանր աշխատանք է, ես ճակատամարտեր են, որտեղ մի ճակատամարտում կարելի է հաղթել, մյուս ճակատամարտում պարտվել, իսկ Ադրբեջանում իսկ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերահաշվողում, որ Ադրբեջանի իր ջանքերի գերմոբիլիզացիա, գերկենտրոնացում է հայտարարելու սեպտեմբերյան նստաշրջանին և դրանից հետո իրենց շահեցան զեկույցների հետ կապված, դա թերևս որևէ մեկի մոտ ես այսպես կասեի, որ կասկած թող չհարուցի։ Մենք էլ անելու ենք այն, ինչ արել ենք մինչ այս պահը, ես արել ենք հաջողությամբ։ Եվ ավելացնեմ, որ անմիջապես քվեարկությունից հետո ԱԵԻ-ի աշխատակազմի ղեկավարի հայտարարությունը, որ Ադրբեջանը կքննարկի և անհրաժեշտ է, որ քննարկի Եվրոպայի խորհրդի դուրս գալու հարցը, դա շանտաժի, ադրբեջանական շանտաժի առաջին նախադրյալն է։ Մինչև սեպտեմբեր նման կարգի շանտաժներ և նման կարգի գերմոբիլիզացիաներ և տոտալ մուննացներ միջազգային համայնության վրա, դուք կտեսնեք, թե որքան է լինելու։ Ես ես հարցին մի փոքր լրացնեմ, ես կարծում եմ, որ այդ մոտեցումը այս պարագաներում թերևս ճիշտ կլիներ, որովհետև այս իրավիճակը ինչպիսին այսօր կա Եվրոպայի խորհրդում, որը մենք բանաձևել ենք ամեն մեկը Յուրովի, մեկը Զամելի Միջլիս անվանելով, մյուսը Բուսը կազմակերպություն կամ Խավի Արակերների հավաք, չակերտավոր իրականում այս իրավիճակը այսօր շատ մտահոգիչ է, նաև դեռևս փոքրաթիվ պատվիրակների համար Եվրոպայի խորհրդի տարբեր Եվրոպայի խորհրդի անդամ տարբեր երկրների, ովքեում համբերությունը իսկապես հասնում է իր սահմանին, տեսնելով այն վարքագիծը, որ դրսևորում են ադրբեջանցիները, թուրքերը և դրսևորում են նաև մի շարք իրենց լոբիստները։ Եվ իսկապես այսօր Եվրոպայի խորհրդի, այսպես ասեմ, ընդերքում խորհրդարանական վեհաժողովի որոշ պատվիրակների մոտ կա այս վերաբերմունքը, որ պետք է դիմակայել, պետք է կարողանալ հավաքական կամ ցուցաբերել և կանգնեցնել այս գործընթացը։ Կունենա այդ համախմբումը մեծ մասնակցություն կունենա, դա բավականին այսպես դեկումային արդյունքներ, ես այսօր պատրաստ չեմ ասելու, ես պարզապես իմ և մեր պատվիրակության անդամների խնդիրներից մեկը նաև առաքելություններից մեկը
հետաքրքրվում եմ դրանում, որպեսզի կարողանանք գտնել, պեղել, կարելի ասել, պեղել պատվիրակների մեջ այն ազնի մարդկանց, այն սկզբունքային մարդկանց, ովքեր մարդունակ են և պատրաստ են ոգի կանգնել և ձայն բարձրացնել ընդդեմ այդ նսեմացնող իրավիճակի։ Ինչպես հասկանում եմ, արդյոք մտահոգությունները չկան հարաբերական մասին ձեզ հետ կապված, քանի որ ձեզ կա կարծես ձեզով այդ բանը չկա, սա հակառակը չկա, կա վերնագիր և կա հակառակ։ Կատրած հակառակը, զեկույցը դեռ չկա, զեկույցի նախապատրաստական փուլն է ստված, պաշտոնապես կա զեկուցող, որ այլևս պատվիրակ չէ, այդ պահի դրությամբ, որովհետև այդ պահի դրությամբ պաշտոնապես դեռևս զեկուցողը նույն նշանակված անձնավորությունն է, բրիտանացի Ռոբերտ Վոլտերը, և մինչև ուրեմն հոկտեմբերի վերջը նա դեռևս շարունակելու է լինել ԵԽԽՎ պատվիրակ և զեկուցող, եթե բրիտանական պատվիրակությունը այլ որոշում չկայացնի, և այդ նշտաշրջանի ընթացքում ևս մենք աշխատանքը շարունակել ենք, սա դեռևս աշխատանք է ուղղակի զեկուցողի հետ, ոչ քաղաքական հարցերի հանձնաժողովում և ոչ ուրեմն զեկույցի շրջանակներում, բայց այս աշխատանքը ևս կատարվում է, և թեև մենք հայտարել ենք, որ այս զեկույցի շրջանակներում մենք չենք համագործակցում զեկուցողի հետ, դա հայկական պատվիրակության որոշումն է, այնուամենայնիվ դա չի նշանակում, որ այս զեկույցի նախապատրաստական աշխատանքների ընթացքում մենք կարող ենք ձեռքներս կալացնել, այստեղ ևս աշխատանք է կատարվում։ Այս պահի դրությամբ զեկուցողի հետ կապված, որովհետև տարբեր տեղեկատվություն կա, ձեր տեղեկացնեմ, որ որպես Բրիտանիայի խորհրդարանի անդամ Ռոբերտ Վոլտերը չի ընտրված, բայց քանի դեռ նոր պատվիրակություն Բրիտանիայի կողմից չի ձևավորված, ըստ ԵԽԽՎ կանոնակարգերի նա շարունակում է մնալ պատվիրակ և շարունակում է մնալ զեկուցող։ Գիտեք, ինչպես ենք մենք վերաբերում Հայաստանի տեղի ունեցող գործընթացներին, մենք մասին ԵԵԱ-ի տվել են 200-ից ավելի հրապարակային ասուլիս Հայաստանյան մամուլի, Ստրասբուրգում երբ որ քննարկվում էր վերամիջոցների պատասխանատվության և էթիկայի խնդիրը, երկու երկրի վերջում իհարկե որպես նաև նախկին վերաբերող համրադարձել են Հայաստանի տեղի ունեցող իրադարձությունների և դատապարտել են իրենց մասնագիտական պարտականությունը կատարող վերաբերողների հանդեպ բռնությունը, և բնականաբար իմ գործընկեր Լևոն Զուրաբյանը նույն երկրի կոնտեքստում, որովհետև պիտի լինի ինչ-որ զեկույց, որի կոնտեքստում դու կարողանաս համրադառնալ կոնկրետ հարցերի, Լևոն Զուրաբյանը շատ ավելի զայնած կերպով անդրադարձել է տեղի ունեցող դեպքերի, ասեմ ձեզ, որ Եվրոպայի ֆորումը խիստ իրավեկ է, և իրենք շատ էսպես ուշադրի հետևում են հայաստանյան գործընթացներին, վերաբերվում են նաև Եվրոպայի իրավունքների մարդու հանձնակատարի իր հետության վերարումը, այնպես որ իրենք այսպես ասեմ տեղեկատվության պակաս չունեն։ Ազգանցի ուսերյակ է, մեջ մուրենիցի ուշերի ազգանցների տեղյակ է, ազգանցների նույնն է, որ սարավերի հանդեր բրնություն չպիտի տիրարվի, որ բոլոր խնդիրները պիտի լուծվեն և խոշության և Հայաստանի օրենքի օրենքության շրջանակությունը։
իսկապես արձագանքները, որոնք որ հաստատի կոչերի տեսքով եղել են դուք դրանց տեղյակեք եւ մեր համազեկուցողների հայտարարությանը եւ մաթյուրյանցերի հանձնակատարի եւ կարծում նկատեցիք, որ այդտեղ արտահայտված է կոչ երկու կողմի, բոլոր կողմերի նկատմամբ լինել օրինականության սահմաններում եւ լինել ժողովրդավարական սկզբունքների եւ արժեքների սահմաններում եւ ես կարծում եմ, որ սա շատ կարևոր է եւ Հայաստանում մենք կարողանալու ենք իսկապես այս բոլոր գործընթացները իշնորի բոլոր մասնակիցների խոհեմության եւ ցածության տանել հենց այս հիմքի վրա։ Պիտի ասեմ, որ բացի գրավոր այս հայտարարություններից մենք բնականաբար ունեցել ենք նաեւ բազմաթիվ բանավոր եւ հանդիպումների ժամանակ եւ քննարկումների ժամանակ անդրադարձներ թեմային եւ հիմնականում եղել են այս նույն հարցերի, այս նույն վերաբերմունքի ժանակում, թեև շատերը ԵԽԽՎ պատվիրակներից նաև ընդգծում են, որ եվրոպական բազմաթիվ երկրներում շատ ավելի ուրեմն օպերատիվ ձևով իրավիճակին գնահատական կտրվել եւ դուք էլ հաճախ լրահոսից տեսնում եք, որ վերաբերմունքը զարգացած ժողովրդավարության երկրներում այդքան ժողովրդավար չէ, ինչքան մեզանում է։ Ես ևս մեկ անգամ ուզում եմ ընդգծել, որ մեզ համար շատ կարևոր է, որ մեր երկրում ընդունված մեր կողմից ճանաչված եւ ընդունելի այս սկզբունքները ժողովրդավարական, այդ արժեքները ազատ հավաքների, ցույցերի, մանիֆեստացիաների նկատմամբ մեր օրենսդրության մեջ հիմնադրված բոլոր մոտեցումները իրականության մեջ պահպանված լինեն եւ սա կարծում եմ նաեւ վերաբերում է մեր իշխանությունների եւ սա իշխանությունների վերաբերմունքն է եղել։ Շքայքը արմինաշուն դիամինի նորապորտում գիրը, սարձական բորտում գիրը, թողնել ասպարեզը, որտեր ժողում տարկնակերում սիստորը գիրատերում կրիշմ են նարասանդը, որ անատրական չսկացունանդը։ Եվ երբրով, իշպես է գնալդում Ռուսկի կարապետ Վլադիմիր Գասպարյանի մարքը ապրամավորների համբեր, որոնց վրա բարի գիմնաստունի ասկրկալում փոխոխտում էր ինքներս գիտեք, այստեղ չեմ եղել եւ չեմ տիրապետում բոլոր մանրամասներին։ Ինչ վերաբերում է իմ գործընկերների IT-ին, ապա պիտի ասեմ, որ համարում եմ, որ սա նրանց կողմից բավականին համարձակ քայլ է եւ քաղաքական գործիչը պիտի ժողովրդի կողքին լինի եւ պիտի կարողանա ուզենալ եւ հասկանալ, ինչ են մտածում, ինչ են ուզում մասնաները եւ պան Աշոտյանի քայլը և մյուս գործընկեր աշխարհը դրանով են բացատրում և համարում են, որ սա մոտեցում էր, որը իրավունք ունի տեղի ունենալ։ Մնացածի վերաբերյալ ես չեմ կարծում, որ պիտի գնահատականներ տամ, մանավանդ որ ինչպես ասեցի, քաջատեղյակ չեմ, բայց կարծում եմ, որ պատգամավորները իրենց կարող են, եթե տեղին են համարում, եթե դրա հիմքը կա, իրենք կարող են յուրաքանչյուր հարցի եւ պատասխանը եւ բացատրությունը տալ։ Ներողություն, իսկ չեմ պատրաստվում ձանձրանալ։ Եթե պատրաստվեմ, դուք տեղյակ կլինեք։ Ինչ-որ նա մեր դարձավ թեմայի նախորդ
Am cartul am șasele, șasele au hastanemen, ai înghinchere, vorăm că doi ciminen, în manhaitari sunt mirame duhamar, de Europa e fotom, mi baba cam masa ca vor șasele au hastaneme, vor ai hohortanca, inciove paimane vorbat, ai înțeles, nu e nimic, ai înțeles, parunalievi hohortanca, ai înțeles, ai înțeles, ai înțeles, Europa e horul, e mate satalit, hentic comic vecearvat, e hangar, inciove am înmazandut în sucă բերող պատվիրակների վրա եւ այս բացատրությունը շատերի համար տեղին է, շատերը տեղին են համարում։ Երկրորդը բավականին այն լուրջ մասն, որը տրամաբանող է, հասկանում է, որ սա շանտաժ է եւ չի կարելի այս շանտաժին առաջ գնալ, շանտաժին ընդառաջ գնալ եւ տրվել, եւ հատկապես ելնելով այն հանգամանքից, որ Ադրբեջանը շատ քիչ իրավունք, բարոյական իրավունք ունի այդպիսի կոչերի դիմել, որովհետև տարիներ շարունակ հենց այս նույն ձեռագրով իրենց խնդիրները, իրենց վերաբերող խնդիրները դրել են եւ ստացել են դրանց դրական լուծումները Եվրոպայի խորհրդի կողմից։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել հայտնի ուրեմն զեկույցը քաղբանտարկյալների, որոնք ադրբեջանցիները հենց իրենց այս քաղաքականության շնորհիվ կարողացան զախողել Շտրասերի զեկույցը։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել բազմաթիվ առիթներ կապված Եվրոպայի խորհրդի պատվիրակների Ադրբեջան այդ արգելելու, որոնց վերջին եղավ նաև խորհրդաժողովի ուրեմն նախագահի տեղակալ ֆրանսիական պատվիրակության ղեկավար Ռենե Ռուսեին բյուրոյի միստին մասնակցելու արգելքը եւ նաեւ իրենց քաղաքական ուղեկցի հետ կապված, իրենց զարգացումների հետ կապված բազմաթիվ հարցերի, ասենք օրինակ երբ տարիներ առաջ Եվրոպայի խորհուրդը լուրջ իգիտություն ընդունեց սահմանադրական այն բարեփոխումները չակերտավոր, որոնք իրագործվեցին Ադրբեջանում եւ ցույց տվեցին, որ ոմանը ժառանգական ռեժիմ Եվրոպայի խորհրդի, Եվրոպայի միակ երկրում, որը իրեն ժողովրդավարական է համարում, բայց ժառանգական իշխանություն է, հորից որդուն հանձնվող իշխանություն է, որոնա թույլատրում եւ այսպիսի բաները, օրինակները բազմաթիվ են եղել այս տարիների ընթացքում եւ Ադրբեջանը իր համար դրել է նման խնդիրներ եւ այդ լոբիզմի ճանապարհով այս խնդիրները լուծել է եւ այս ամենը Եվրոպայի խորհրդում շատերը լավ հասկանում են։ Այնպես որ լռելու հիմքերը երկու բնույթ ունեն, երկու տեսակի են։ Մի տեսակը դա այն է, որ այդ նույն լոբիստները կամ նրանց աջակցության տակ գտնվողները բնականաբար պիտի լռեին եւ պիտի փույտային, իսկ ինչ վերաբերում է այդ ազգային տրամաբանող տեսակին, նրանք էլ հասկանում են, որ այդ շանտաժը ինչով է պայմանավորվում։ Չեմ կարող հիմա պրոգնոզներ անել, ես չեմ համարում, որ սա այն դաշտն է, որտեղ պետք է պրոգնոզներ անել, որովհետև այդ նույն ԵԽՍՀ ղեկավարությունը ժամանակին, երբ նույն Ալիևը մատեց հապտալից վեհաժողովի վրա եւ պարտադրյակների վրա, դա ինչը բարձրացրեց եւ որևէ բան չասեց, ուրեմն որտեղի կանգնացնի կամ անթույլատրելի համարի նման վերաբերմունքը, այնպես որ այսօր եւս մյուս քայլերի մասին պրոգնոզներ անել փոքրիկ դժվար է, բայց այնուամենայնիվ համարում եմ, որ այսօրվա իրավիճակում, այն իրավիճակում, որ այսօր գոյություն ունի Եվրոպայի խորհրդում, երբ ինքը իսկապես շատ վաղուց արդեն հեռացել է այն արժեքներից, ինչի հիման վրա ստեղծվել է եւ գործել է տարիներ շարունակ, այս իրավիճակում իսկապես թերևս շատ տեղին է քննարկել լույսը հանձնելու եւ դուրս փակելու գաղափարը։ Ասպանի շատ անայ կապտի, իտա այս կերը կապոնին նրան էս էլ խրը, որ շարը կդեղ խրը կապտի, ագտանը կատեր կոմբի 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 ագտանը կատեր կ
իրավապանների ընդհանուր պարտադրած իրավաչափեր։ Կարող են մնալ ձեր կառավարական կարգախումբերի նախաշեմի Հայաստանյան իշխանությունները և այն ժողովրդական պատրաստումը ներառելու տվել են ներկայացնել իրականացնելու հարցում։ Կկարողանան ներկայացնել իրավական ժողովի նախաշեմի ծառայության ժողովրդական երկինք, թե կամ անիտային պատճառով իշխանությունները ստեղծել ծրագրեր իրենց սխալով և Հայաստանյան պողոտան օրը շարունակ փակ մնալ։ Ես պարտում եմ հենց այն երևույթը, որը մենք օրեր շարունակ ունենք մեր մայրաքաղաքում, 10 օրից ի վեր փակված և պարալիզացված Բաղրամյան պողոտան, սա հենց ինքը լավագույն իլյուստրացիան է այն հարցի վերաբերյալ, թե ժողովրդավարական երկիր ենք ասում։ Ես սա լավագույն պատասխանն է իմիջիայլոց այս հարցի վերաբերյալ, այսպիսի մոտեցում կա նաև մեր միջազգային գործընկերների շատ-շատերի մոտ, ովքեր լավ հասկանում են, որ ժողովրդավարությունը հենց մարդկանց ազատությունն է, մարդկանց արտահայտվելու, գործելու, հավաքներ և ցույցեր իրականացնելու, և 10 օր շարունակ այս իրավիճակն է Հայաստանում։ Ինչ վերաբերում է այդ հունիսի 23-ի օրին, ապա պիտի ասեմ, որ այն գործողությունները, որոնք անմիջապես նախաձեռնեցին ոստիկանության ղեկավարության կողմից և անծառայական քննությունը, որ իրագործվում է, ասում եմ նույնպես տեղին է, և դա մեզ հնարավորություն կտա պատասխանել բազմաթիվ հարցերի, և սա ևս շատ կարևոր է, որ տեղի ունեցա։ Ես չասեցի, որ ես տեղյակում ինչը կատարվել աշխատանի հետ։ Հապարատով։ Ասեցի այն ինչ-որ զրույցների հետ կապված պատասխանատուների, դրա մասին այսքան տեղյակ չեմ, որովհետև դա մամուլում շատ չի արտասվել, բայց այն ինչ արտասվել է մամուլում և բնականաբար թե մենք իսկապես շատ ցանրագրնված ենք եղել և որևէ ռոպե ու վարկյան չենք ունեցել, բայց այնուամենայնիվ այն ինչ արտասվել է մամուլում, ես դրան ծանոթ եմ, բնականաբար, ես ինչ վերաբերում եմ հունիսի 23-ին, ես վերաբերում եմ ինչի ժողովուրդը ճիշտ է, ժողովուրդը միշտ ճիշտ է։ Thank you.